Մեկ ամիս առաջ Նուր քարտը Արչին Ինվեստ Բանկի հետ համատեղ հաստարարեց Master եւ Նուր քարտապանների ապարգևատրման ծրագիրը։ Այս ամսվա հաջողակը աշխատավայրում էր, երբ իմացավ, որ Samsung S4 հեռախոս է ստանալու։ Անակնկալի եկա շատ։ Շատ հաճելի էր, շնորհակալ եմ Արչին Ինվեստ Բանկին եւ Նուր քարտ ուտակային ծրագրին։ Հաջողակը նախորդ ամսվա ընթացքում ամենաշատ անկանխիկ գործարք կատարած քարտապանն է։ Նուր քարտի տնօրեն Մարինա Դալակյանի խոսքով առաջիկայում ծրագրում հետաքրքիր փոփոխություններ են սպասվում, որոնց արդյունքում ավելի մեծ թվով քարտաբաններ հնարավորություն կունենան ստանալ արժեքավոր նվերներ։ Մենք ավելի հեշտացնելու, ավելի մաչելի ենք դարձնելու մեր քարտաբանների նվերների ստացման ընթացքը, ինչը դա ենթադրում գնումի պահին քարտապանը ստանալու է նվեր, մասնակցելու է ակցիաներին, բացի դրանից չի սպասելու բոնուսների հավաքման պրոցեսին, որոշակի քանակով շրջանառություն կատարելով քարտով ստանալու է նվերներ։ Երկուսը մեկում՝ վարկային քարտն ու կուտակային քարտը քարտապաններին 24% տոկոսադրույքով մինչև 1 միլիոն դրամի վարկային գծից օգտվելու հնարավորություն են ընձեռում։ Առաջիկայում Արչին Ինվեստ Բանկը պատրաստվում է Նուր քարտի քարտապանների համար հայտարարել 100% ժամանակ նկահատված։ Նուր քարտի միջոցով բանկը տրամադրում է վարկային գծեր եւ վարկային քարտային վարկային գծի հիմնական առավելությունը նա է, որ վարկային գծի միջոցով փոխանինվում է հիմնական սպառողական վարկավորումը վճարային քարտի միջոցով վարկավորման, որի ժամանակ վարկավորումը ստեղության բազմանպատակ է։ Պարգևատրման արարողությունից հետո Նուր քարտի հաջողակ քարտապանը ծրագրի գործընկեր Ջազվես սրճարանում մասնակցեց համերգային երեկոյին։ Մարիամ Նաղահրամանյան, Ալբերտ Գալստյան, Արմենիա։